կրկոլական ռեժիմի տարբեր սպասարկումներ, ինչ որ խզմալյաններ եւ այլն, հա ինչ որ համաժողով են անում, իրանք եվրոպական միությանն են անդամակցում, պահանջում են հանրաքվե անցկացնել ԵՄ-ին անդամակցելու համար, այս ամենը տեսնելով Պետեր Ստանոն, Եվրոպական միության արտաքին հարաբերությունների խոսնակը հայտարարել է, ուզում եմ տեղեկացնել, որ Հայաստան-ԵՄ-ի բանակցությունները որևէ կապ չունեն Հայաստանի անդամակցության թեկնածուի հնարավորության հետ, ասում է ստոպ, մենք ձեզ հետ չենք բանակցում եւ տեսանելի ապագայում չենք պատրաստվում բանակցել անգամ անդամության թեկնածության շուրջ։ Իսկ ինչի՞ է դա ասում, որովհետեւ Թուրքիան արդեն նոտա է ներկայացրել Եվրոպական միությանը, ասել է 1987 թվականից ես հայտ եմ ներկայացրել անդամության, չհամարձակվեք Հայաստանի հետ անգամ տեսանելի ապագայում նման հնարավորություն քննարկել։